Այ եխով նախավ Skype-ի սամդեն մետ ամատև էտ պունքցիաս, դա պիրոլի ստարես ագուր կաղուսանոտ վիդիոս հետ պոպին էվ. Վաջ էրդ կոնտակտը մարջունա հիլագիլ, դա ակվիրջև սենդ վիդիո մեսիջ. Ակրենգա մողդետ չէ գուլ եգվ գաղուկ Ակ շեգույզլի է, կամովիտ է տրոգոտ նախետ, շեգույլի է դավիտխոտ չատերը, կուակ սամից ոտի ամիստույս, դեղաչ մենչ հետ խոբինիվը այդ էր էպը, խոմ, ակ հետան գավաչեր էպ, շեգույլի էր նախոտ հաչայի ձերը, Այսես չմենի վիդիո շետ խոբինեբա, իկզավունեբա, ակ է դանած մեր շեկուլև նախոտ։ Այլ խամ նախոտ ոգոր գաղուզավունոտ այդիո շետ խոբինեբա, իս է աջերդ մարջունա խիլակիտ, դա վիրջեղտ send voice message. The person whom you're trying to reach is currently unavailable. Please leave a message after the beep. Սախմովանի սիգնալի եքնեբա, ուկե իծ արեբա պինցիվ շես շետ խոբինեբա, չույն շեգուլի ախլդան դավիցխոտ չածերա, գավաղոգմոտ չածերա, ան գավաղոգզտանում չույնի այդիո շետ խոբին։ Կատ ասեց գավաղոգզավոնոտ, դա այդիո շետ խոբին է բաց կայիքսավ։ Կարգ եթե խավնախո� Դա ակ հիրջեղտ բողոդան մեորես, կոնիկի ես արիս, դա հիրջեղտ ակ մեորես, համալիցարի մոյուշնում։ Դա ակ հարիս ես հոնտիս զոմի շեցլա, դա ասխա պունքցիևիտ է խավնախալ չայտ ուրտեպա։ Դա ակիտան շեկլի է շ Դա եխա չվենի պոնտի ուպը կաղթատ դիլիպտով։ Դա եխա նախոտ ռոգոր շեգուծլի է գավուզդիարոտ սխաս չվենի էկրանի, դա նախոտ սխույս էկրանձ է ռաղթերվ, եխա գավորգը պտիտրած միշնավուս։ Եխա նախոտ ռոգոր գավուզ Ան կոնգրետուլի պանջարը, մոյդ չուն է խավոտ չյոտ ընտնեն դեստոպի, դա աջերդ խիլակ ստարդ։ Այխ ատեսիտ իրակլուստան չանց չուն է եկան։ Իրակլիմ, այլո։ Ահա, մեզ։ Հետա, խոյ խաչեմ էկրանս։ Կարգի է, էխա չույն շեղաչ էր պտկազի արեպաս ասկտեպա ակետան, դավաչ էր ստոպ շերինգ, ասեղ շեգուլի է շեղիտ է թիտոն Skype-չի սայդանց գավազի արետ, այս լուսի չեղետիտ, շեգուլի է շեղցվալոտ գազի արեպիրս պարամետրե� Իմա է պրոսեսում իմա որը չուլ պես։ Հայ այխ լարգոց խետավտ։ Հաղստակ լեկսիկոնի ինգրուսուս լեկսիկոնի դա մսնը խետավտ է շեմ։ Դա այսկ արգատ չանս, դա ուլա պերացեց է խտեպախով, մեհոլու կոմպուտրը դ